Ուրիշ այբուբենների ստեղծողների հետ Մաշտոցին ամենից շատ համեմատել են օտարները։ Ահա Մարկվարտը, գերմանացի աշխարհաչակ արևելագետը, որ հմուտ էր արևելյան ու արևմտյան բազմաթիվ մեռած ու կենդանի լեզուների և գիտակ նույնքան այբուբենների։ Եթե նկատենք այն պարագաները, որոնց տակ Մաշտոց և Սահակ իրենց մտքի գործունեությամբ եկեղեցական ու ժողովրդական ինքնագիտակցության զարթուցին հայ ազգը, և այս գործքին հետ համեմատության դնենք դանայան այն պարգևը, որ Պեպինոս Ֆրանկ քաղաքական ու եկեղեցական ամեն միջոց իրապ լիապես իր ձեռքին ունենալով նվիրեց գերման ժողովրդյան, այն ատեն թե Պեպինոս և թե յուր զինակիրը Վինֆրիդ խեղճ թզուկներ կերևան համեմատությամբ մտքի այս հսկաներում։ Գերմանացի գիտնականի մեջ չէր կարող խոսել հայկական հպարտությունը, ուր մնաց թե սենապարությունը։ Գերմանացի գիտնականը պարզապես սոսկ քարտուղարություն է անում մի ժողովում, որ երկարաձգվեց դարերով, ժողով, որի օրակարգում կար մեկ հարց միայն, քննարկվում էր մեր լինել կամ չլինելու խնդիրը։ Ահա թե ինչու այսօր 16 դարյա իր բարձունքից նայելով Մաշտոցը մեզ երևում է նախ և առաջ իբրև մի վիթխարի քաղաքագետ, որի շահած անարյուն ճակատամարտի հետ չի կարող համեմատվել մեր սպարապետների փառավոր հաղթանակներից և ոչ մեկը։ Բարև ձեզ, սիրելի ռադիոլսողներ և ռադիոդիտողներ, մեր տաղավարում կրկին հայուտեսակ հաղորդաշարի հյուրն է Արմեն Զաքարյանը, քաղաքական դասընթացների Երևանյան դպրոցի տնօրենը, և պարզապես ինձ համար հզոր և պատկառելի մի հայմարտ, ով իր, այդպես ասենք, ոչ ազատ ժամանակից հսկա մի ժամանակ է տրամադրել Մաշտոցի առաքելությունը հիմնովին ուսումնասիրելու և մեզ ներկայացնելու համար։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տեսեք, այդպես ասենք, անհամեստորեն ասենք, որ մի հզոր ազգ, գերման ազգ, գերմանացի ազգի ամենալավագույն զավակներից մեկ, ամենահռչակավոր և ամենամեծ գիտակ արևելագետ, այդպիսի կարծիքի արտահայտում Մաշտոցի առաքելության նկատմամբ, Մաշտոցի և Սահակ-Պարգևի, այո, այսինքն այս տեսակետից ինչպիսին է այդ առաքելությունը, որ մենք հիմա այդպես շռայլոյեն օգտագործում ենք առանց իսկ հասկանալու դրա հզորությունը, դրա կարևորությունը, մեզ համար սովորական է դարձել, որ մենք ունենք այբուբեն, այ աշխարհի այդպես 4 ցեկերում օգտագործում են մի լատինատար, վրան կետեր դնելով, գծիքներ դնելով եւ ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ մի բան ձևափոխելով, եւ կիրիլիցան էլ նույնի մի փոքր աղավաղված այդպես արտացոլքն է, բայց այդքան ազգեր, այդքան միլիոնավոր, միլիարդավոր մարդիկ կատարում են այդ նույն առաքելությունը, և մի Մաշտոց, մի փոքր նվազ ազգի ճակերտներով, որտեղ վստահ են, որ քանակությամբ չի որոշում մեծությունը, և պատահական չի, որ մենք նման հսկաներ ենք ծնել, և վստահ առանց նսեմացնելու Արարատի դերը, վստահ Մաշտոցը շատ ավելի մեծ է, քան Արարատը հայոց համար։ Այս տեսանկյունից ի՞նչն է խորհուրդը, որտեղ այդ գաղտնիքը, որ մի ազգ կարողանում է Մաշտոց երկնել, մի ազգ կարողանում է Կոմիտաս կամ Նժդեհ երկնել, երկրորդ Կոմիտասը չկա, մի Բարտոկ ազգանունով հունգարացի կա, բայց որի առաքելությունը բացարձակ համեմատելի չի բանի Կոմիտասի առաքելության հետ, իր գաղափարական հենքով, թե ինչ էր Կոմիտասը հավաքում մի ամբողջ ազգի մշակույթ և ինչ էր բանաձևում այն, և Բարտոկի առաքելությունը շատ ավելի նվազ առաքելություն ունի, և այդպես Մարկվարտին երկրորդելով հոգևոր թզուկություն է, երրորդը չկա, այսինքն Մաշտոցի զավակները, հոգեզավակները, այլ այբուբեն, մեր մշակութային այբուբենը կամ մեր ոգու և գաղափարի այբուբեն կերտող Գարեգին Նժդեհը, այսինքն ի՞նչն է խորհուրդը, որտեղից այս կարծես թե հատվող, կարծես թե սրերով խոցոտված, բռնաբարված, մորթոտված, ցեղասպանված հայոց արգանդից մենք նորից շարունակում ենք երկնել նման հզոր անհատներ, ովքեր ոչ միայն մեր ազգին, այլ աշխարհին դասեր ունեն տալու։ Շնորհակալություն հրավերի համար, պարոն Գինոսյան։ Տեսեք,
Նախորդ մեր հաղորդման ժամանակ մենք խոսեցինք այն մասին, որ Մաշտոցը հայոց լեզվի բոլոր հնչյունները ճանաչեց, դրանք նշանակեց եւ անվանեց, հա՞։ Այսինքն շատ խորհրդավոր է հնչում։ Նշանակեց, նշանագիր տվեց, այսինքն այդ պատճառով որ կոչվում է նշանագրեր, այսինքն նշանով գրով նշան արեց հնչունին, հնչունին նշան տվեց, որ ամեն հնչունին տվեց իր նշանը։ Հիմա եթե Մաշտոցը մեր խոսքի հնչունները հավաքեց, դա մեր երկի հնչունները հավաքեց Կոմիտասը, Կոմիտասի, այսինքն այն հոգևոր անբարումները, որ մեր ժողովրդի մեջ դարեր շարունակ տեղ են գտել, այդ ամբողջը իմի բերեց, հավաքեց եւ արդեն սերունդներին որպես ժառանգություն, դա էլ Կոմիտասն է արել։ Եվ այստեղ Կոմիտասի արված աշխատանքը, տքնությունը, ի դեպ Մաշտոցինել էին, շատ Ակումիտ անունով էին կոչում Կոստանդնապոլսում, Կոստանդնապոլսի եպիսկոպոսը նրան Ակումիտ էր կոչում, որովհետև տքնող է նշանակում։ Այդ նույն տքնությունը նաև Կոմիտասը, ոչ թե ճկնող, այլ տքնող, տքնող Ակումիտ, այսինքն Մաշտոցը, այդտեղ էլ խնդիր կա, որ Մաշտոցին Մեսրոպ անվանում է խորենացին, Կորյունը չի անվանում, Մաշտոց է ասում։ Այդտեղ խել խնդիր կա, նրա անունը Մաշտոց էր, թե Մեսրոպ էր։ Ուզում եմ ասեմ, գիտնականները մեծ բաների չեն եկել։ Եկեղեցագիրքը, աղոթագիրքը Մաշտոց է կոչում, բայց ինչքան գիտեմ, Մեսրոպ Մաշտոց հետ կապված չի դա։ Լիքը այդպիսի բաներ կան, որ վեճեր կան, բայց Մաշտոց, Մեսրոպ են նրան ասել, Մաշտոց են ասել, Ակումիտ են ասել և Մաստուբիոս, այսինքն Մաշտոց, Մաստուբիոս, այս հունական դրսևորման տարբերակը, հունական հնչում, հունը հռոմեական մատենագրության մեջ նրա անունը Մաստուբիոս է եղել և քոր եպիսկոպոս, և այդտեղ նաև լավ է, որ դա կա, որովհետև մենք իմացանք, որ նա քոր եպիսկոպոս է եղել և մասնակցել է այն բանավեճին, որ այդ ժամանակ գոյություն ուներ աշխարում, նեստորականության հարուցած խնդրի շուրջ։ Դա ես մեզ համար այսօր ընդհանրապես արդի թեմա չէ, որովհետև հետո քրիստոնեական եկեղեցին այնքան տրոհումներ ունեցավ, և այստեղ նախորդ անգամ մենք արձանագրեցինք, որ քաղաքակրթական հավասարակշռության ինքնության ատաղձի հիմքը դրեց Մաշտոցը, այսինքն դու պետք է ինքդ քո ինքնությունը հավասարակշռես միշտ, որովհետև երբ մեկ կողմի վրա ավելի շատ ես հակվում, ինչպես, այսինքն երբ որ Վարդանանց պատերազմից հետո ավարայրի ճակատամարտով, հետո 480 Վարդանն էլ Մաշտոցի աշակերտն է եղել, Մաշտոցի սանն է եղել նաև, հա իհարկե, Մաշտոցը ինքը ուսուցիչ էր, առաջին հերթին մենք պետք է ֆիքսենք, որ նա ուսուցիչ էր, լուսավորչական, այսինքն իր ուսուցչական գործն է նրան բերել այն մտքին, որ պետք է հայերեն տառեր ու նշանագրեր ունենալ, որոնցով կթարգմանվի Աստվածաշունչը, և մեծ խորհուրդ կա դրա մեջ, որ ճանաչել իմաստություն և Սխրատ, իմանալ Սպանը Սանճարը։ Եվ նկատենք, որ դա էլ պատահական չէ, թե որն էր առաջին նախադասությունը, որ թարգմանվեց հայերեն։ Հայերեն տառերով Մեսրոպատար գրված առաջին նախադասությունը, նա ասում է իմանալ զբանս հանճարով, այսինքն սովորեք մեծերից, սովորեք հանճարներից, սովորեք տաղանդներից, և ճանաչել իմաստությունը ճանաչեք, և Խրատը, որ Աստուծ է գալիս, հա, այդպես նկատում էր, որովհետև Կորյունը այդտեղ շատ հետաքրքիր է, Մովսեսի մասին խոսելիս նա ասում է օրենսուսույց Մովսեսը,
օրենքներ սովորեցնող։ Օրենքներ, բայց ինչի համար են նա ասում օրենսուսույց Մովսեսը, որովհետև նա Աստծու հետ հաղորդակցվել էր։ Աստծուն լսել էր Աստվածային օրենքների մասին։ Այո, Աստված էր տվել այդ օրենքները, գնացեք եւ այսպես ապրեք։ Ոսկե ոչ թե որպեսի հստակություն մտցնենք, ոչ թե Մովսես խորհրդանոցի մասին, այլ օրենսուսույց Աստվածաշնչյան Մովսեսի։ Հայերենով գրված առաջին գիրքը դա Կորյունի Վարդ Մաշտոցին է կարճ, որ ասում ենք, միջդեռ որ առաջին հայերեն այդ կրոնական ժամերկությունները, Աստվածաշունչը, ամեն ինչը, եթե մի կողմ ենք թողում, հայերենով դրանք թարգմանված գրքեր են, այս առաջին գրված գիրքը դա Վարք Մաշտոցին է, որի նախորդ անգամ ասացին, որ դա կոչվում է մեր թարգմանիչ Սուրբ Երանելի Մաշտոցի կյանքի եւ մահվան պատմությունը։ Կորյունը ընդ որում որպես Մաշտոցի կրտսեր աշակերտներից մեկը դա գրում է, արդեն Սահակ Պարթևը չկար եւ կաթողիկոսի տեղապահեր կամ հակաթորեր Հովսեփ Ա. Հողոցմեծ, որը հանձնարարում է Կորյունին գրել Մաշտոցի կյանքը։ Դա ըստ երևույթին գրվել է 440, որովհետև 440 թվականին է Մաշտոցը վախճանվել, եւ 451 թվականների ընթացքում, ինչու այդտեղ հստակ է, որովհետև երբ նա խոսում է Վասակ Սյունիի մասին, երբ գնացի Սյունիք, մեծ գովեստով է անդրադառնում, նա հանճարեղ էր, առաջադեմ, խորամիտ, իմաստուն, այս մագդիրներով է նա բնորոշում Վասակ Սյունիին։ Ես մի գրքում ուղղակի ազգային երկու բարի հետ կապված 13 թվականի Թիվլիզում տպագրված մի գրքում հղում կա, որ առաջի համահայկական տիեզերական եկեղեցական ժողովը Հովսեփ Ա. Հողոցմեծին հրավիրել է 444 թվականին Աշտիշատում, ըստ երկրորդ 20 առաջին կանոններն է, կաթողիկոս էր, եւ նրա հանձնարարությամբ Կորյունը գրում է իր գիրքը, այնտեղ իհարկե Մաշտոցի գրերի գյուտի մասին տարբեր կարծիքներ կան, ընդհուպ մինչև 422 թիվ են հասնում, կան գիտնականներ, որ հասնում են 392 թվական, բայց եթե հիմք ենք ընդունում, դա նաև Կորյունի պատճառով է, որովհետև երբ որ նա ասում է գնաց Եդեսիավ և Ամիդ, որ այսինքն այսօր Ամիդը Դիարբեքիրն է, կամ դրանից առաջ Տիգրանակերտը, կամ Եդեսիան, որ այսօր Ուրփայ է, կամ Ուրհայ է եղել, այնտեղ ինքը ասում է, որ գնաց, հանդիպեց Ակակիոս և Բաբիլաս եպիսկոպոսների հետ, Բաբիլաս անունով եպիսկոպոս չի եղել, այդտեղ Ռուբուլաս եպիսկոպոսի մասին են ենթադրում, որ պարտապես բն ռեի հետ սխալ է հետո արտագրվել, բայց այդ էլ նաև եթե եղել է ավելի ուշ շրջանում է եղել այդ Ռուբուլասը, եւ այդ պատճառով Մաշտոցի մասին այդ վկայությամբ իրեն հետո առաջ են տանում, ով ոնց ուզում է, բայց ամենավերջում, երբ որ նա փակում է իր գիրքը, ասում է իր գործունեության 45-րդ տարում և եկեղեցական գործունեության 35-րդ տարում, 35 տարի իր մահը տեղի ունեցավ իր գործունեության 45-րդ և եկեղեցական գործունեության 35-րդ տարում, այսինքն 440 թվականից, որ հետ են գնում, այդպես ստացվում է 405 թվականը, իսկ այն 10 տարին ստեղության նա գալիս է Հացիկած գյուղից, Տարոն գավառը ավելի կարևոր է, այստեղ մի քիչ Տարոն գավառում ծնված լինելու հանգամանքի ինչ-որ բաների վրա լույս է սփռում, որովհետև էլի պնդել, մինչև որ չեն կարող պնդել, որովհետև ամենա կիսազատ գյուղացու Հացիկած գեղջ է, այդպես ընտանիքից էր, բայց կիսազատ բառը այլևս չի հանդիպում մեր մատենագրության մեջ ու բացատրություն չկա, դա ինչ է,
Բայց եթե օրինակ ընդհանրելի է, որ եթե տարոնի գավառից էր, իսկ Փաստոս Բուզանդը վկայում է, որ տարոնի եկեղեցիները բոլորը պատկանում էին Գրիգորի ցեղին, լուսավորչին նկատի ունի. Եթե իսկ Գրիգորը եւ իր հաջորդները, իր որդին Արիստակեսը, Վրթանեսը, Թորը, Հուսիկը հաջորդը, ինչեւ Սահակ, բոլորը իր զարմերն էին, էլի այնտեղ ընդհատումներ, այսինքն նրանք միայն բոլորը հելենական հակվածություն ունեին, եւ այսինքն գուցե թե եթե իշխում են եկեղեցում, նաեւ կալվածներ պիտի ունենային եկեղեցապատկան կողքը, երևի ժիր, աշխուժ կամ իրենց հավատավոր ընտանիքից դուրս եկած մանուկ եղել, երանդուն, շատ երանդուն մինչև կյանքի վերջ Մաշտոցը, այդպես է նկատվել, որ եկել է Վաղարշապատ, որ կոչվում է Նոր Քաղաք, անկորունը Նոր Քաղաք է ասում բանին, Վաղարշապատին, այսօր բայց միասնին, որ եկել է Նոր Քաղաք և Հայոց հազարապետ Առավանի մոտ թպիր է աշխատել, դե հիմա հազարապետությունն էլ է պետք մեր ունկնդրին ճիշտ ներկայացնել, որովհետև եթե սովորաբար ինչ արում ենք, մտածում ենք հազարապետ, հազար հոգու իշխող, իսկ գուցե դրանից բարձր սպարապետներ, իրականում այդպես չէր, որովհետև հազարապետը աշխարական գործերով զբաղվողն էր, արքունիքում սպարապետը զինական գործերով զբաղվողը, եւ հետեւապես այսինքն ըստ էության, եթե նախագահական համակարգի մոդելով նայենք, թագավորը ասենք նախագահ, Ավարամ Շապու Հարքան, այսինքն Առավանը, որի մոտ գործի է անցնում, որի մոտ դպրության է անցնում, քարտուղարության է անցնում, այդտեղ էլ վեճ կա, դպիր էր, թե քարտուղար էր, ամեն ինչում վեճ կա, ու այսինքն Մաշտոցը, դա ըստ էության վարչապետական ֆունկցիաներով, եթե նախագահական համակարգի պատկերացումներով առաջնորդվենք, կամ աշխատակազմի ղեկավար, աշխատակազմի այդպես, որ այսօրվա հասկացություններին մոտ ասենք, որովհետև ճիշտ չի այսպես համեմատել, բայց որպեսի պատկերացումները ճիշտ լինեն, այդպես նա գալիս է այդտեղ գործունեությունը ծավալում, 395 թվականից սկսում է, որոշ ժամանակ նա մնում է պալատում, զինվորական է լինում նաև, որից հետո ասենք նա հայտնվում է Գողթան գավառում, այնտեղ գալիս է 2 տարի, այսինքն 2 ամի, էլի տարբեր մեկնաբանությունների են ենթարկում, ամիսը թե տարի է նշանակում, չէ, ամին տարի, բայց գուցե ստարը այդտեղ չի գրվել, մի խոսքով, որովհետև չէին բավական, այսինքն 2 ամսում հնարավոր էր հասկանալ դա, թե 2 տարում դա, որովհետև այնտեղ նաև ասում են Վրանշապուի 5-րդ տարում, բայց 6-րդ տարում արդեն մեր ԱԲՆ-ը ստեղծված էր, այդպես 2 տարվա, էլի այդպես մանր մունր հակասություններ կան, բայց մեծ հաշվով, եթե կորյունին ենք ընդունում, 405 թվականը պիտի ընդունենք, 405-64 այս շրջանակը պիտի ընդունենք Հայոց ԱԲՆ-ի ստեղծումը, որը մինչև այսօր մեզ կենսունակ է պահում, մեր թաքնված պետականությունն է ըստ էության, այսինքն ինքը պետությունն է ամեն հայի մեջ, նա ով իր մեջ Մաշտոցյան ԱԲՆ-ը կրում է, նա ըստ էության իր մեջ Հայոց պետականության հաջորդ քայլը անելուն նպաստում է, եթե դու մոռանում ես ԱԲՆ-ը, եթե դու հայոց լեզվով 1-2-3 սերունդ հետո դա արդեն կորսված սերունդ է, այսք նրանց մեջ ապրում է ԱԲՆ-ը, դա մեր հաջորդ քայլը անելու, եւ այդ ես մի հատ մեջ բերում անեմ նժդեից, հայ լեզուն այսօր ազգային հոգևոր ինքնապաշտպանության գրեթե միակ զենքն է, մասնավորապես տարագիր հայության համար, ազգային ինքնաճանաչությունը պարապ խոսք է սին առանց մայրենի լեզվի, վաղուց են գիտակցել, թե լեզվի մահը դառնում է ժողովուրդների հոգևոր և քաղաքական մահը, արդարացիորեն կդատապարտենք օտարախոսներին, քանզի նրանց հոգիները կնմանին պղնձի, որի ցերեան զատել է արծաթը,
կընդունենք, թե լեզուն միակ ոսկե կամուժն է, որ ձգված է, ձգված կմնա անցյալի ու ներկայի միջև։ Ես մայրենի լեզվի պաշտամունքը ներդեի հիշիր պատերազմի մեջ, այսինքն պատերազմական ամբողջ այդ բանի մեջ միակ ինքնապաշտպանության ամենազորեղ զենք այսօր մայրենի լեզուն է, հատկապես օտար ափերում ծվարած հայերի համար։ Կներեք, ուղղակի այդ բանի շուտ ուզում էի այդ անպայման մեջբերումը։ Չէ, ես կարծում եմ շատ կարևոր էր այս մեջբերումը, ինչի համար, որովհետև ինքը լեզուն հսկայական ինֆորմացիա է պարունակում իր մեջ, պատմական ինֆորմացիա։ Այ հիմա եթե մենք խորենացին ենք կարդում, հայոց առաջին մատենագրությունները, մատենագրական են ժառանգությունը, որ մեզ ասել է խորենացի, կորյուն, չգիտեմ, Ագաթանգեղոս, Կողբացի, այո, Բուզանդ, երբ որ, այսինքն ինչ օրակարգեր կային այն ժամանակ, ինքը մեզ տալիս է, եւ ինչ լեզվով էին դրա մասին խոսում, այսինքն խոսում էին կոպիտ, շողոմ, չոր, թե ծաղկացնելով, այդ ամբողջը, օրինակ ինքը բավականին ճորոմաբան է կորյունը, հիմա ասենք, երբ որ Մաշտոցի եկեղեցական դառնալն է նկարագրում, ասում է, ինքը ասում է, մերկացավ մարդկային ցանկություններից, շքեղը ասված, մերկացավ մարդկային, մերկանալու ժամանակն է, մերկացավ մարդկային ցանկություններից եւ գնաց դարձավ եկեղեցու սպասավոր եւ երկար տրտում հոգսերով նա մտածում էր, ինչ օգուտ պիտի բերի իր ազգին, այդպիսի բաներ լինում է։ Եվ մի բան էլ եմ ուզում, մեր նախորդ հաղորդման ժամանակ, որ մենք չկարողացանք դրա մասին ժամանակը չբավարարեց պարոն Գինոսյան խոսելու, բայց ես ուզում եմ սրա մասին էլ ասել, դուք մեջբերեցիք Վրաց և Աղվանից գրերը, ինչի համար էր Մաշտոցը դա անում, իր թիկունքն էր ապահովում, որպեսզի ասորած եկեղեցին չկարողանա, այսինքն Հայաստանին միայնակ չբռնի եւ նորից էլի պարտադրի, կամ պարսիկները մազդեղած կրոնը չպարտադրեն, կամ ասորած եկեղեցին նորից ասորած ծեսին վերադառնալ չպարտադրի, նա եւ Աղվանքում բավականին մեծա հոց հայկական բնակություն կար, եւ նրանց համար եւ վրացիների համար ստեղծեց այդ այբուբենները, որպեսզի նրանք էլ քրիստոնեությունը իրենց լեզուներով գրելու եւ ուսուցանելու հնարավորություն ունենան։ Եվ երբ որ նա վրաց եկեղեցու մասին խոսում է, ըստ էության այդտեղ էլ է հետաքրքիր, որ ասում է, նրանց դարձի բերեց, այնպես դարձի բերեց, որ ով որ դարձան հետևորդները, այդ բարբարոս մարդիկ, բարբարոս նկատի ունի անհավատ, ոչ թե ազգությունը նկատի ունի, ոչ քրիստոնեությանը, այո, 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 եւ ասում են նրանք, ասում են, ես մոռացա իմ հորը եւ իմ տունը, այսինքն այն նախնյաց վատ բարքերը մոռացա եւ անցա քրիստոնեության կողմը։ Նույնը, մոտավորապես նույնը Աղվանի մասին, Աղվանքի կողմի մասին է ասում, եւ այդտեղ ավելի կորյունը կոպիտ է ասում, եւ ասում է, նրանց կոկորթային եւ խեցպեկագույն լեզուն, այո, եւ նույնությամբ մեկ էլ խորենացին է կրկնում այդ խեցպեկագույն, որ շատ էլ հասկանալի չի, թե ինչ, երևի խեցուց բեկվող էլի, հա, այդպես, այսինքն կոկորթային խուլ, երևի այսպես է խեցբեկագույն, բայց խորենացին հավելյալ բան է տալիս, վկայություն է տալիս, որ գարգարացոց համար, այսինքն ցեղեր էին, Աղվանքը այդպես էլ գարգարացոց լեզվի հիմքի վրա ստեղծեց, խոսեցրեց այդ Բենյամին եպիսկոպոսը, երբ որ Աղվանքից գնում է իր մոտ և խնդրում է տառերը ստեղծել իրենց համար, լսում է, և նրանց խեսպեկակում կոկորթային լեզվի համար նշանակ խուլ, երևի, երևի, բայց քաղաքական իմաստը, հենց քաղաքական իմաստը էն էր, որ
քրիստոնեությունը այնտեղ տարածվելու հնարավորություն ստանա, որպեսզի ինքը արտաքին աշխարից պաշտպանված լինի, ոչ միայն հայկը մենակ չմնա, չմնանք, այո, այդ էր նրա առաքելության նոր քաղաքակրթության մարտահրավերների առջև մենակով չհանդեսքան, սևակի բարերով ասած, մերձեցիր, որ չդիրեն, այո, մերձեցիր, հենց ամբողջ փիլիսոփայությունը մաշտոցի այդ բան նրանց համար գրեր ստեղծելու, հենց դրա մեջ էր, որ այսինքն իրականում մեծ քաղաքական գործի չէր ու այդ դիվանագիտական, այո, որը այդպես հազարամյակներ առաջ մտածել է, եւ մինչեւ հիմա իր խոհերը մեզ շարունակում են ուղղորդել, նա ստրատեգեր, այսպես, որի արած գործի հետևանքները կենսունակ են մինչեւ այսօր, այսպես ասենք, միանշանակ։ Պատերազմից հետո շատ, կարծում եմ, ազգի մեծ մասի մոտ այդպես ընկճախտի իմ դրսևորումները փառատվեցին, երբ որ գրադարակից անընդհատ ինձ էս կանչող էս գրքույկը եւ այլ մի մաշտոց անուն պոեմը եւ նրա հետ տպագրված թրիդեմ գրիչ, այսպես ուղղակի ինձ վերադարձրեց կյանքի այդ թրիդեմ գրիչ հոդվածը, Պարուս Սևակի։ Կարծում եմ, որ մաշտոց ոչ միայն դիվանագետ էր, քաղաքագետ էր, ստրատեգ էր, մաշտոցը նաև Սևակի որպես զորագույն բանասերի նաև, որտև մենք պոետ Սևակի մեջ կորցրել ենք նաև զորագույն բանասերին, այդ եզակի այբուբեն ստեղծելու, որտեղ երեք երաշերտ բաղաձայները ԳԿ, ԿԿ, ՊՓՊ, այսինքն մաշտոցը ուղղակի հանճարեղորեն կանխատեսել եւ շատ-շատ մանրակրկիտ ուսումնասիրել էր եւ իր ստրատեգիական միտքը չէր կայանա, եթե իր ստեղծած կառույցը, որ կոչում են Կայբուբեն, հիմնարար եւ հանճարեղության աստիճանի ճշգրիտ չլիներ, մաթեմատիկական, այդպես այն ժամանակվա համար կիբեռնետիկական ճշգրտության չբերվեր այդ Այբուբենը, դժվար թե ինքը հասներ մինչեւ օրերս եւ դեռ շարունակեր մեր հոգեվոր եւ մեր ինքնության առանցքը պահել։ Եթե թույլ կտաք, այդպես այդ բաղաձայնական համակարգը եւ մյուս, այ այդտեղ էլի վեճ կա այն բանի շուրջ, որ ասում են, որ ունացումը չէին բավական, այսինքն հունարենի Այբուբենը պակաս տարեր ունի, քան հայերենը, բոլոր Այբուբեններիում պակաս, այնտեղ տարբեր Այբուբենների հետ համատելով, ըստ էության Դանելյան նշանագրերի մասին խոսելով, որ բերվեցին Հայաստան, ունեն 22-ն էին այնտեղ, հիմա 27-ն էին այնտեղ, 7-ը տար, 7-ը նիշ բացակայում էր, սկսեցին ասել, որ դա ձայնավորներն է պակասել, հա, տարբեր վարկածներ, հա, այդ ամբողջի մասին։ Հիմա երբ որ դուք այդ բաղաձայնական համակարգը ասում եք, այո, նա հունական Այբուբենը, այսինքն հունարեն իմացող մեր գիտնականները դավակայում են, որ ինքը դասավորել է այդպես, բայց այդ երաձայն, երաշարք բաղաձայնական համակարգը նա շատ ճիշտ է դասել, նաև նշանակեցից հետո անվանեց, այսինքն հիմա Էդուարդ Աղայանը մի շատ հետաքրքիր տեսակետ է մեր ժամանակի լեզվաբաններից եւ բառարանագիր, այո, հզոր բառարաններ ստեղծած, եւ որը ասում է, եթե վերցնեք, լավ նայեք հայերենի Այբուբենին, տարերի մեծ մասը ո եւ ս տարերից են, որ կտրել է, ծռել է, արևային ելույթը ավելացրել կամ լուսնային ելուստը ավելացրել, որը կրոնագիտության մեջ է հայտնի, մանավանդ արևելյան կրոնագիտության մեջ է հայտնի այդ ելուստների գործածությունը, ու այդ սկզբունքով է, որ նա մեր Այբուբենը դասակարգեց, այսինքն նաև Հռոփյանոսի օգնությամբ այդպես գեղեցկացրեց, հա, ինքը հետաքրքիր էր այդ ունիվերսումը ստեղծելու առումով, դու մենք ես ձեզ հետ համաձայնեմ, որ պետք է դրան շնորհակալ լինենք մեր լինելության ուղերձը
ձևակերպելու համար, մեր հավիտենականության համար պատգամները բանաձևելու համար, դնելու, հավիտենականության կնիքը դնելու համար։ Այո, եւ այո, Մաշտոցը, Մաշտոցը ըստ էության ուղեցույց է, որ աշխարում ինչ էլ լինի, դու պիտի ինքնուրույն քո քաղաքակրթական ինքնուրույնությունը միշտ փորձես ունենալ, այլապես եթե դու լինում ես շատ, երբ որ պարտական ճնշումներից ազատագրվում ես ու դառնում ես շատ բյուզանդասեր, այդ դեպքում էլ նորից խնդիրների մեջ ես հայտնվում, որտեղ բյուզանդիան ուզում է քո եկեղեցին իր շնոր, իր կառավարման տակ վերցնել ամբողջությամբ, քեզելի անկախությունից զրկելու ցանկությունը առաջանում, դրա համար սուվերենություն, անկախություն, այս հանգամանքները պատահական չեն, եւ հենց այդ ամբողջը բանաձևված է Աբուբենի ստեղծման պատմության մեջ։ Շատ հետաքրքիր էր ձեր դիտարկումը, երևի թե Սիրանով փորձենք եզրափակել, կշերքի նժարներից որևէ մեկը, որը շատ ավելից սկսում է ծանրանալ, դիտորեն փորձում է կշերքի առանցքին իշխել։ Այնինչ կշերքի առանցքը մի հատ փոքրիկ կետ է, ինչպես Հայաստանը, որին չի կարելի տիրել, որտեղ նա է, որ կշռում, հավասարակշռում կամ որոշում է որն է ավելի ծանր եւ որ ոնց այդ համաշխարհային հավասարակշռությունը պահել չկործանելու համար համաշխարհային քաղաքակրթությունը։ Մենք պետք է փորձենք պահել մեր հավասարակշռությունը, սա այն պատգամն է, որ մեր հավասարակշռության շուրջ նայելով մեր երբ որ մենք մեր հավասարակշռությունը պահենք, մնացածը աշխարհը կհավասարակշռվի։ Դե այդքան չեմ կարող պնդել, բայց մենք մեր լինելությունը կապահովենք։ Շնորհակալություն, պարոն Զաքարյան, ահռելի եւ շատ հետաքրքիր մի զրույց էր, երկու հաղորդումներում պարփակված լրատվական ռադիոյի եթերում հայոց-տեսակ հաղորդաշարն էր, մեր թեման Մաշտոցներ, հայոց լեզուն, հայոց այբուբենը, մեր ինքնությունը, և հաջորդիվ ոչ շատ մոտ, որպեսի այս թեման մի քիչ էլ էֆի, մենք հաջորդիվ մի հաղորդման էլ կանդրադառնանք դասական ուղագրության վերադարձ, թե ոչ այդ թեման, ինչ որ մեր մեջ ոչ այնքան համաձայնություն կա, բայց դա մեկ այլ առիթով մի քանի հաղորդումներ հետո մենք նորից ձեզ կհորդորենք, կխնդրենք, որ մեր տաղավարում այս հարցը քննարկենք ավելի մանրակրկիտ։ Շնորհակալություն, իմ հյուրը Արմեն Զաքարյանն էր, քաղաքական դասընթացների Երևանյան դպրոցի տնորեն, և իմ լավ բարեկամ։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։